Կրկին, բայց ինձ սենց արեցին, կներեք, но мы не можем вас. Вы хороший педагог, но увы։ Ընդունեցին ջահել աղջիկ, Իջևանը գրած, դիզայն կուլտուրա ավարտած ֆակուլտետը եւ այնտեղ անգամ город Իջևան по-русски написано с маленькой буквы։ Էլ ոչինչ չեմ ասում։ Այդքանը, որ այսօր ես իրա պատճառով չեմ կարողանում էլ ոչ մի դպրոց մտնեմ, քանի որ կաշառքը չվերացավ, դուրս գալուց ժողովուրդ ջան անմիջապես ասել եմ, ոչինչ չփոխվեց, երբ որ բոլոր մեր օտար լեզվի ֆակուլտետը ինձ սպասում էր։ Եւ ասեցի, ոչինչ չի փոխվել, երբ որ ինձ կանչեցին հաջորդ դպրոցները եւ ասեցին, 2500 դոլար կտաս, մինչեւ 5000 դոլար, խնդրեմ, կնստես ուսուցչուհի կամ տնօրեն, քանի որ ունեի եւ տնօրենության հավաստագիր։ Այսքանը կարամ ասեմ, որ սարսափելի է, էլ ես բան չեմ ասում։